Հանրապետության ժամանակ ինչի էսքան ոստիկան չվերցրիր գայր շենքերի տակ, որ աթոռիդ կռիվն անեիր, որ հասնեիր աթոռիդ։ Այսօր մարդը պայքարում է իր տան համար ընդամենը, որ մեր երեխեքը ոչ խաղալու տեղ ունեն, ոչ դուրս գալու տեղ ունեն, խոնավությունը վրադիր է։ Իմ թոռս 6 ամսեկան է, պատվաստում ունի ստանալու, ես չեմ կարողանում տանեմ պատվաստամ։ Ոչ գրիպն է անցնում, ոչ հազն է անցնում։ Ինչի համար։ Իրանց նման դաչաներ չունենք, տներ չունենք, արդեն 10 տուն ու քանի դաչա ունի։ Թող այսինչ էս սրանցով վերցնի, գնա ինքը սահմանը պահի, որ արդեն թուրքը մտնում է Հայաստան։ Այ դրա մասին մտածի, ոչ թե փափուկ աթոռը բռնել ա, նստել ա, չի իջնում։ Ընտրության ժամանակ դու գալիս էիր, խնդրում էիր։ Գիտես, այսքան մարդ եկա, որտեվ ասին կտանենք խաչմերուկ կփակենք։ Եվ գնալու ենք Այ էսա իրանց սպառիչ ու պատասխան։ կգնանք կփակենք խաչմերուկը։ Եվ դրանց հետո էլ կառավարություն։ Թվին էլ զարմանում եմ, Փաշինյանը երբ որ դուրս էր եկել, ժողովուրդ տներից դուրս եկեք, լավ ա լինելու, երկիրն են ուտում, էս են ուտում, ինքն ինչ ա ուտում։ Մեր կյանքի հաշվին ի՞նչն ա ուտում ինքը։ Մեղքը չեն էս Ինքն էլ հասավ իր ուզածին, էսի նույն իրա շղթան ա։ Ոչ մի բանով մեկը մյուսից չի տարբերվում։ Փաշինյանն ասում էր 25 թվին ոչ մի հանրակացարան չի լինելու։ Թող գան 5 րոպե ոտք դնեն շենքից ներս։ Ժողովուրդ, պատկերացնում եք ինչ խայտառակություն ա։ Հայ մայրերի վրա զորք են բերել։ Չնայած էլի մերն են, մեր երեխեքն են, բայց ուղղակի զարմանալի ա։ Հողերը հանձնելուց թեքեմ ձեր երեսին, այդքան զինվոր չկանգնացրիք։ Մեր 5-6 հազար երեխեքը մահացան, մինչև օրս դիերը չեն գտնում։ Թեքեմ ձեր երեսին։ Ուղղակի ցավ ենք ապրում, որ նման քաղաքապետ ունենք, նման վարչապետ ունենք, որ հայ ժողովրդի դեմ ինքը կարա սենց Մենք ոստիկան ամաչում հանի, ենք որ իրանց հարցի տեղը։ լուծում տա։ Մենք ամաչում ենք, որ իրանք են մեր ղեկավարը։